Bazi Nani. Ժողովուրդ մեզ դավաճանել են, մեր թիկունքի հետևում բանակցել են, մեզանից ծածուկ ստորագրել են, ստորագրելու փախել տախկվել են, դուխովները վախ կոտեն, համարտակություն չունեցան գրասեն, մենք ստորագրում ենք, արա ինչ եք ստորագրում, ում դեմ եք ստորագրում դուք, արա հազարավոր տեղ եք հնդկրվեցին, ամեն միլիմետր համար կռիվ տվեցին, դու ինչ ես ստորագրում, ում ավունից ես ստորագրում, ում ես տեղ եք ասել, որ ստորագրում ես, հետովա թողեն դու ստորագրես, արա, հետովա մանդատ տվել, որ դու կապիտուլացիա ստորագրես, հաղթած հայ ժողովրդի անունից, ժողովուրդ, մեզ միանում են բոլոր տեղերից, մեզ միանում են Հայաստանի բոլոր մարզերից, բոլոր քաղաքներից, ժողովուրդ, սուտը, կեղծիքը, օրոտա խոսությունը, զազրա խոսությունը, ժողովուրդ, սաղը սիրտը ցավում է, սաղը ողբում ենք, բոլորիս մոտ ցասում կա, մենք հող, ազատագրած հող չենք տալու, չունենք տալու, հասկանում եք, ժողովուրդ, թշնամին հասել ես Սյունիք, աչքը տնկել ես Սյունիքի վրա, արա ես ստոր արարածները, առած խոսալու, առած մեզ ասելու, լավ գիտեիք, բար խոսային, բարը չէին ավարտելու, ուղակի չէին ասցնի ավարտեին, գրիչը ձերից կվերցնեին, իմ ասել ինչ կանեին, դու ինչ ես ստորագրում, դու ով ես, որ տես բաս ստորագրես, արա, ժողովուրդ, վարկյա չկասկացեք, մի վարկյա չկասկացեք, մի չէ վերջ, բոլորս, մի ամոր պայքարելու եք, որպեսի մեր Արցախը լինի ազատ, որպեսի մեր Արցախը լինի միասնական, մենք գնալու ենք Գանձասար, մենք գնալու ենք Դադիվակ, մենք մոնենք վարելու Սուշի, Սուրբաժը ցելոջ եկեղեցով, ոչ թե ուրախպես մուղ ամենք լսելու, մի գոլ Դավաճան, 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 մ